Բարի երեկո։ Բարի ուշ գիշեր հեքիաթային Սանկտ Պետերբուրգից։ Որքան էլ որ ամեն ինչ գեղեցիկ է եւ հիասքանչ, այնուամենայնիվ կարոտում եմ։ Կարոտել եմ ամեն ինչ ու բոլորին։ Կարոտել եմ Երևանը, Գյումրին, Վանաձորը, Ալավերդին, Շուշին, Մեղրին, Ագարակը, բոլոր այն գյուղերն ու քաղաքները, որտեղ գոնե մի վարկյան եղել եմ, տեսել եմ, նստել եմ, կանգնել եմ, չգիտեմ, նույնիսկ մեքենայով անցել եմ։ Կարոտել եմ մարդկանց, այն ջերմ արևի տակ վառված մարդկանց։ Կարոտել եմ ամեն ինչ, նույնիսկ տարիներին։ Կարոտել եմ մեր բազմաթիվ հեռուստադիտողներին ու ընտանիքներին, որոնց համար անկոչ հյուրի նման հայտնվում էինք իրենց տան հեռուստաէկրաններին։ Հայտնվում էինք մենք էլ մեր ընտանիքով, վերվարածների ընտանիքով։ Ընտանիք, որտեղ բոլորն իսկապես աննուղելիներ էին։ Ես անչափ ուրախ եմ, որ այս նախագծին նոր շունչ է տվել Շանթ հեռուստաընկերությունը։ Ես շնորհավորում եմ մեր հեռուստադիտողներին, որ նոր պոզիտիվ, համով հումորով հեռուստասերիալ կունենան։ Շնորհավորում եմ իմ ընկերներին, որ նորից կներկայացնեն հին ու սիրված կերպարներին։ Համոզված եմ, նոր կերպարները նորից սիրվելու են դերակատարների եւ առհասարակ նոր ստեղծագործական թիմի շնորհիվ։ Շնորհավորում եմ բոլորիս աննուղելի վերվարածների վերադարձի կապակցությամբ։ Արտյոմ Կարապետյան, հատուկ ձեզ համար, Սանկտ Պետերբուրգ, Վարձովի մոստ։ Do-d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 o